Այսօր իրոք այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ մեզանից ոչինչ կախված չէ։ Հարցի դրական զարգացման առումով, դրական, չակերտավոր դրական, այսինքն վերջո սահմանի բացման առումով, որտեվ դա միան ու միան կախված է թուրքերից, թուրքերը ոնց որ որոշեն, այդպես էլ կլինի։ Եվ իսկապես այս ամբողջ գործընթացի թերությունը գայանում է դրանում, որ մենք այդպիսի հնարավորություն ենք տվել թուրքերին։ Այս գործընթացը ինձ համար առաջի օրվանից էլ երեք, այսպես մի քանի ուղություններով պրոբլեմատիկ է եղել։ Առաջինը զուտ պրոցեսի առումով, միշտ էլ ես ասել եմ, որ հրապարակայնեցնելը հայ թրքականը սխալ էր, դրա պատճառով այլ երկրների շահերը միախառնվեցին, Հայաստանի շահերը երկրորդական դարձնելով, և դա բերեց բացասական հետևանքների։ Երկրորդ փոխանցական առումով պրոբլեմ է, որովհետև ինչպես տեսնում ենք արդեն, և դա ակնհայտ է, իշխանություններն էլ տակիտակցում են, որ այս փաստաթուղթը չի կարող իսկապես հիմք ծառայել Հայաստանի և Թուրքիայի նման բարդ անցյալ ունեցող երկու երկրների միջև նորմալ հարաբերություններ ստեղծելու, որովհետև անընդհատ տարբեր մեկնաբանություններ են տրվելու այդ դրույթներին, որոնց շուրջ վիճում ենք, և անընդհատ պրոբլեմներ են առաջանալու, արդեն առաջացել են, ապագային ավելի խորանալու են, և կարող է և ընդհակառակ հարաբերությունները լավացնելու փոխարեն առավել բարդացնի։ Եվ երրորդ խնդիրը, առավել եւս որ փոխանցական առումով, իսկապես այս փաստաթղթերը չեն փխում Հայաստանի Հանրապետության շահերից, հայ ժողովրդի շահերից։ Եվ վերջապես պրոցեդուրային առումով, հետագա պրոցեդուրայի, այսինքն պրոբլեմ է այն առումով, որ այսօր Հայաստանը որևէ ազդեցություն չունի հետագա զարգացումների վրա։ Գիտեք, չեմ կարող, որովհետև ծանոթ չեմ, չգիտեմ ինչ է փոխվել այնտեղ, բայց ամենայնիպես ինձ ինչ որտեղ մտահոգում է, որ սա նորացվել է, որովհետև քոնե ինձ ծանոթ է նախկինում, թե ինչպիսի սահմանակցում ենք մենք եղել, ինչը մեզ էր ընդունելի, ինչը չէր, ինչը Ադրբեջանին էր ընդունելի, ինչը չէր, եթե այս երկու տարվա բանակցությունների արդյունքում համանախագահները արդեն հանգել են այն եզրակացության, որ կարելի է ինչ-որ նոր դարբերակ ներկայացնել, սա միանշանակ կոնե ինձ հուշում է, որ այնտեղ նշացողերի փոփոխություն կա։ Ամենայնիպես ես չեմ ուզում եզրակացությունների հանգել այս պահին, պետք է սպասել տեսնել, ինչպիսի մեկնաբանություններ կլինի կողմերի կողմից, և վերջ-վերջո ինչպես կմեկնաբանվի այդ բոլորը։ Բայց ամենայնիպես մի բան ինձ համար շատ ակնհայտ է, որ հայ-թրքական գործընթացը բարդացրել է նաև Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումը։ Եթե նախկինում հնարավոր էր իսկապես հայկական շահերը պահպանելով հասնել ինչ-որ մի հանգուցալուծման, այդ խնդիրը այսօր էապես բարդացել է։ Այնպես որ պետք է սպասենք, տեսնենք ինչպիսի զարգացումներ կլինեն։ Նայք, ակնհայտ է, որ Նիկոլի դատավճիրը դա քաղաքական որոշում է, երևի ոչ ոք դա հարցական հետաք չի դնում։ Երբ նման քաղաքական որոշում է կայացվում, պետք է մտածել իսկապես, թե դա ում շահերին է ծառայում, ինչ խնդիր է լուծում, դա ինչ-որ նեղ շրջանակների շահերին է ծառայում, թե երկրի շահերին է ծառայում։ Ես միանշանակ կարող եմ ասել, որ երկրի շահերին չի ծառայում, լրացուցիչ հիասթափություն բերեց այդ ժողովրդի մոտ, անգամ ևս հնարավորություն տվեց բոլորին վերահաստատելու ճշմարտությունը, որ մեր դատարանները, գիտեք, ազատ չեն իրենց վճիրների մեջ, ինչպես նաև միջազգային հանրության առաջ, Եվրոպայի խորհրդում մեզ համար լրացուցիչ պրոբլեմներ է առաջացնելու։ Այստեղ ընդհանուրը իսկապես պետք է դիտարկել ընդհանուր պետության շահերից։ Ես կարծում եմ, որ իշխանության համար սա նորից մի բաց թողնված առիթ էր մերձեցնելու կողմերը, համերաշխություն բերելու և ժողովրդին վստահություն ներշնչելու դատարանի, իշխանության նկատմամբ։ Այդ առիթը անգամ ևս բաց թողնվեց,
եւ իզուր տեղը լրացուցիչ լարվածություն է առաջանալու մեր հասարակությունում։